Ներկայացված սարքերը ցույց են տալիս ֆիզիկայի այս կամ այն ոլորտը, սկսած մեխանիկայից, վերջացրած օպտիկայով։ Ինչպես կարելի է լույսի օգնությամբ շարժել մեխանիկական իրերը կամ ինչպես են առաջանում կայծակները ցածր ու բարձր լարումների տակ։ Ֆիզիկական երևույթները գործնականում տեսնելու ու շոշափելու հարցում դպրոցականներին կօգնեն այս սարքերը։ Պլազմայի գունդը ցույց է տալիս, թե ինչպես են առաջանում կայծակները։ Այստեղ երբ որ առաջանում է մագնիսական դաշտեր, միջի լցված նոսրացված գազը նրանք զգում է եւ տեղի ունենում լիցքերի վերադասավորում։ Լիցքի վերադասման պատճառով հենց կայծակն է առաջանում։ Մեկ այլ սարքով երիտասարդ գիտաշխատողը ֆիզիկոս Գյուտարար Նիկոլա Տեսլայի բացահայտումն է ցույց տալիս, ներկայացնում թե ինչպես կարելի է առանց լարերի օդի ցոսանք ստանալ։ Տեսլայի գալարը իր միջով անցնող կոճերի շնորհիվ ստեղծում է փոփոխական մագնիսական դաշտ։ Փոփոխական մագնիսական դաշտերը իր հերթին ստեղծում են փոփոխական էլեկտրական դաշտեր։ Դպրոցականները շուտով այս սարքերի օգնությամբ կբացահայտեն ֆիզիկայի հետաքրքիր աշխարհը։ Գաղափարը Դավիթն ու գործընկերը անցած տարի ներկայացրել էին կրթական գերատեսչության կազմակերպած 100 գաղափար Հայաստանի համար մրցույթին ու հաղթել։ Սարքերը գնել են նվիրել Ալիխանյանի անվան ազգային գիտական լաբորատորիային։ Թանգարան փորձարարական սրահում առաջիկայում դպրոցականներին հյուրընկալեն։ Նախաձեռնած ծրագրով կարևոր խնդիր են փորձել ու լուծել։ Շահագրգռել երիտասարդներին մտնել բնագիտական ոլորտ։ Կրթական ծրագրով բնագիտական առարկաները դպրոցականների համար հետաքրքիր կդարձնեն, բացի Երևանաբնակներից, ծրագրում կընդգրկեն նաև մարզի աշակերտներին, որոշել են շրջիկ մեքենա ձեռք բերել, սարքերը գյուղեր տանել։ Նպատակը որն է, որ մենք ընդլայնվենք այդ ցուցակում, որպեսզի մենք կարողանանք արդեն շրջենք մարզերով, ցանկալի արդեն մարզերով, ու ոչ միայն ֆիզիկայի ցուցադրման սարքերը, այդ թվում նաև կլինեն կենսաբանություն եւ քիմիա, այսինքն բնագիտության մեկ ամբողջ ոլորտը փորձում ենք ծածկել, ու իհարկե հաճախել այն դպրոցները, որոնք որ ունեն իրանց ցուցասրաններ, այսինքն ունեն առանձին ֆիզիկայի, քիմիայի, կենսաբանության սենյակներ։ Երիտասարդ գիտաշխատողը սարքերը համալրելու համար այս տարի կրկին մասնակցում է 100 գաղափարի մրցույթին։ Ասում է փորձարարական սրահի դռները բաց են բոլոր դպրոցականների համար։ Ֆիզիկայի աշխարհը բացահայտել ցանկացողներին արդեն հերթագրել են։ Քրիստինե Ոսկանյան, Արման Թովմասյան, Լուրեր։